Աննա։ Տիկին Աննա, որ ուղերձով եք այսօր այստեղ եւ դատարանից սպասելիքները որոնք են։ Դատարանից ես սպասելիքներ ոչ մի սպասելիք չունեմ, դրական համենայն դեպս։ Իսկ Սամվել Կարապետյանին կցանկանամ, որ ինքը միշտ այտենց տոկուն, ուժեղ, հզոր եւ պայքարող տեսակ մնա հայ ժողովրդի համար, որտեւ ինքը շատ-շատ բան ունի արած այս ժողովրդի համար եւ կուզեմ այտենց է շարունակի։ Ինքը նեղության մեջ է այսօր, փակի տակ է, բայց դա նշանակություն չունի։ Միևնույնն է, մենք այս շարժումը որ անում ենք, մենք որ պայքարում ենք, իր առաջնորդությամբ է այս ամեն ինչը տեղի ունենում։ Եվ ես հույսով եմ, որ մենք հաղթանակի կհասնենք, էլի, վերջապես մի օր մի լույս կբացվի մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Ես շատ, շատ մեծ հույսեր ունեմ։ Աստված մեզ պահապան եւ Աստված մեզ թող ուղղորդի դեպի լույս ապագան, ոչ թե Նիկոլի խոստացած ապագան, դա ավելի լավ է չլինի։ Դա նշանակում է, որ Հայաստանը վերանալու է։ Իսկ մեր ապագան լրիվ տարբերվում է իր ապագայից, էլի, եւ ես կուզեմ, որ այ սրանք էլ մի քիչ խելքի գան, էլի, ու հասկանան, որ իրանք հայ են, որ հայի ինքնությունը հային խեղդելը չի, հային վերացնելը չի։ Ի դեպ, ինչով եք պայմանավորում այս մեծաթիվ ոստիկանների, պարեկների առկայությունը այստեղ։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ սա իրա վախերն է, որովհետև ինքը այս ընթացքում, այս 7 տարվա մեջ, բացառությամբ այն 18 թվի այն առաջի մի ամիսը, որ նենց իրան բան մաչոյի տեղ դրած հեծանիվներով ու քայլերով էր գնում աշխատանքի, մնացած բոլոր ժամանակահատվածում ինքը գնացել է այ այս ոստիկանը եւ ինքը գոյատևում է սրան շնորհիվ։ Որ օրը ինքը մենակ դուրս եկավ, հաշվեք, որ ինքը չկա։ Հաշվեք, որ ինքը չկա, որովհետև ինքը հասցրել է այս ժողովրդին այն վիճակին, որ արդեն էլ նենց բաներ ես լսում, կարդում, գրում, մարդիկ ինքը որ մի փոքր այսքան խելք ունենա, ինքը չի հասցնի մարդկանց այն վիճակին, որ ինքնադատաստան տեսնեն իրա գլխին։ Արդեն այդ ժամանակ իրան ոչինչ չի փրկի ու ոչ մեկը չի փրկի։ Սամվել Կարապետյանին ձերբակալեցին, ապա կալանավորեցին իր այն հայտնի խոսքից հետո, երբ ասաց, որ եկեղեցու կյանքին եթե չկարողանան քաղաքական դաշտում որևէ լուծում տալ, իրենք իրենց ձևով մասնակցություն կունենան։ Այսօր էլ հերթական դեպքն է տեղի ունեցել Արագածոտնի թեմի առաջնորդին եւ քահանաներին են ձերբակալել։ Ի դեպ, մինչեւ այս պահը հայտնի չէ, թե սրբազան հորը եւ եւս երկու քահանաներին որ ուղղությամբ են տարել։ Բա քննչական կոմիտեն հաղորդագրություն տարածեց, ես դուրս գալուց առաջ կարդացի, որ իբրև թե սրբազանը եւ այդ երկու քահանաներն էլ եւս քննչական կոմիտեում են, դա ինչքանով է ճիշտ ես չեմ կարող ասել, ես էլ եմ կարդացել, շատ զարհուրելի բան է, միակ ինստիտուտը, որին իրա ձեռքը, իրա թաթը չի հասել, դա հայ առաքելական եկեղեցին է։ Հիմա ինքը մի երկու հոգի անենց ինքը ներսից է, այսինքն դա իրա ոճն է, էլի, որ ներսից պառակտի, քանդի, մարդկանց հանի իրար դեմ, ոնց որ այս ժողովրդին արեց։ Հիմա հայը հային ոնց որ թշնամի լինի։ Սա պիտի վերանա, ինքը տոքսիկ է։ Ինքը էս ազգի համար, էս երկրի համար տոքսիկ է։ Ինքը պիտի հրաժարական տա, թողի գնա։ Չհասցնի ժողովրդին այն վիճակին, որ մարդիկ արդեն բոլորը անխտիր ձգտեն, որ ինքնադատաստան տեսնեն իրա գլխին։ Իսկ 2018-ին հավատում էիք իրեն։ Չէ, չէ, ես ընդհանրապես ոչ, անկեղծ եմ ասում, ես ոչ կողմնակից եմ եղել իրա շարժման, եւ գիտեք ինչի չեմ հավատացել։ Ես դրանից առաջ իրա այն 95, 96, 97 թվերի այդ, որ ինքը դրամաշորտ լրագրող էր, այ իրա հոդվածներն եմ կարդացել ու ես մտածում էի, որ հայը սենց բան չի կարա, էլի, անի, գրի, ասի։ Ես չէի հավատում, բայց ես չգիտեի, ես տեսնում էի, որ ինչ որ, գիտեք, իրա այդ բոլոր, այդ ամբողջ շարժումը զգում էի, որ ինչ որ մեկի կողմից ուղղորդված է, ինչ որ մեկի կողմից կարգավորված է, բայց ով այդ ժամանակ չէի պատկերացնում, չգիտեի էլ, ասում էի, ինքը այդքան խելք ունի, որ էս ձևի սենց շարժում է, բայց պարզվեց, որ դա ինքը չէր էլի, իրան ուղղակի դրել էին, գտել են այս ազգի ամենավատին, որին սրբություն չկա, ու ինքը կարա անի ամեն ինչ, ոչ հայրենիք, ոչ ինքնություն, ոչ եկեղեցի, ոչ մի բան, բացարձակ էս մարդու համար, բացի պաշտոնից ու փողից, ուրիշ ոչինչ գոյություն չունի։ Իսկ ինքը կառչած է այս աթոռից, որովհետև ինքը շատ լավ գիտի, թե ինչեր է արել, որովհետև իրա այսօր իրա ընտրությունը իրա կաբինետի եւ բանտախցի մեջ է։ Հասկանալի։ Թե որը կանի, չգիտեմ։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Դե ֆրանկ այնտեղ իշխավորվենք, էլի։